Ուրեմն երկու տեսակ մեռածների մասին այսօր խոսում Տերը. ապրող մեռելների եւ արդեն ննջած, մահացած մարդկանց մասին։ Մարդիկ, ովքեր մեր շուրջը ապրում են, քայլում են, խոսում են, բայց իրենց ներսում գերեզման է, դատարկություն։ Այնտեղ չկա սեր, այնտեղ չկա հույս, այնտեղ չկա մխիթարություն, այնտեղ չկա կյանք, որով դու կարող ես ապրել եւ դիմացինն ապրես։ Եւ այս քայլող ննջեցյալ մեռելների մասին է, որ Տերն ասում է՝ կգա ժամանակ, որ նրանք Աստծո որդու ձայնը կլսեն։ Մենք ուզենք թե չուզենք, մի օր պիտի կանգնենք Տիրոջ առջեւ։ Հավատացել ենք կամ չենք հավատացել, սիրել ենք, ատել ենք, մերժել ենք նրան, կարևոր չէ։ Պիտի կանգնենք Տիրոջ առջեւ, եւ այդ ժամանակ այլևս չի խոսելու ոչ փողը, ոչ իշխանությունը, ոչ պաշտոնը, ոչ հեղինակությունը, Տերը միայն պիտի խոսի եւ մարդիկ պիտի լսեն Տիրոջը։ Եւ եթե դու քո կենդանության ժամանակ չես լսել նրա